Ես պատրաստ եմ լիարժեք բանակցել Հայաստանի Հանրապետության անունից, բայց Արցախի Հանրապետության անունից պետք է բանակցի Արցախի իշխանությունը։ 2018-ի մայիսին, երբ Փաշինյանը նոր էր եկել իշխանության Ստեփանակերտից, Ղարաբաղյան հակամարտության վերաբերյալ խոսելիս առաջին անգամ ընչեցրեց իր այս դիրքորոշումը։ Բացատրում էր, որ առանց Արցախի մասնակցության բանակցային գործընթացում լուծման հասնել հնարավոր չի լինի։ Հայաստանի վարչապետը չի կարող նման լիազորություն կատարել այն պարզ պատճառով, որ Արցախի ժողովուրդը Հայաստանի ընտրություններին չեն մասնակցում, չեն քվեարկում եւ ուրեմն Հայաստանի վարչապետը չի մտնում Արցախի ժողովրդին ներկայացնելու լիազորություն ունեցող անձանց շրջանակի մեջ։ Եվ այս հիմքով Փաշինյանը պնդում էր, որ Ստեփանակերտը պետք է դառնա բանակցություններին ուղղակիորեն մասնակցող կողմ։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների եւ համանախագահ պետությունների կողմից սա դրական արձագանքի չարժանացավ ու բանակցային ձևաչափում ոչինչ էլ չփոխվեց։ Բայց անկախ դրանից, թե Փաշինյանը, թե արդեն նախկին արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանը մասնակցում էին բանակցային գործընթացին, թեև խուսափում էին այդ տերմինից ու բնորոշում, թե տեղի ունեցողը խորհրդակցություններ են։ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Փաշինյանի այս հայտարարությունից հետո էլ թե ինքը ու թե հատկապես Զորաբ Մնացականյանն ամիսներ շարունակ ստիպված էին պարզաբանել, որ վարչապետն այլ բան է նկատի ունեցել ու նման ձևակերպում հնչեցնելով խնդրի պատմական արմատներին ու հայության հավաքական իղձերին է անդրադարձել։ Միջազգային գործընկերներից քննադատական արձագանքներ եղան, այդ թվում Ռուսաստանից, իսկ այս ողջ ընթացքում Ադրբեջանի ագրեսիվ հռետորաբանությունն ամփոփող էր մնացել, չնայած վարչապետի շատերի համար հակասական թվացող ու միկրոհեղափոխություն կոչվող այս նորամուծությանը։ Արցախի հարցի որևէ լուծում պետք է ընդունելի լինի Ղարաբաղի ժողովրդի համար, Հայաստանի ժողովրդի համար եւ Ադրբեջանի ժողովրդի համար։ Եվ այսպես ավելի քան 2 տարի ամենատարբեր ամբիոններից կրկնում էր Փաշինյանն ու իրեն ընդօրինակելու կոչով Ալիևին դիմում, բայց վերջինի համար, ինչպես մի քանի անգամ ինքը Ալիևը հայտարարեց, ընդունելի էր լուծման միայն մեկ տարբերակ։ Ես արդեն հստակ պատասխանել եմ վարչապետ Փաշինյանին, թե ինչն է ընդունելի Ադրբեջանի համար։ Հայաստանի ագրեսիայից տուժած Ադրբեջանի քաղաքացիները ցանկանում են իրենց տները վերադառնալ։ Դա նրանց ֆունդամենտալ իրավունքն է։ Ես բանակցությունները սկսել եմ ոչ թե Սերժ Սարգսյանի կետից, այլ իմ սեփական կետից։ Այս շատ կարևոր նրբություն։ Իսկ այժմ նոյեմբերի 9-ի փաստաթղթի ստորագրումից հետո, երբ փուլ առ փուլ Ադրբեջանի հսկողության տակ են անցնում Արցախի շրջանները, շատերն են հարցնչեցնում. ինչպես ստացվեց, որ Հայաստանի ղեկավարը ավելի քան 2 տարի խոսեց Ադրբեջանի գոհ մնալու անհրաժեշտության մասին, բայց վերջում իրադարձությունները զարգացան միայն հենց Ադրբեջանի օգտին, իսկ հայկական կողմը ձեռնունայն այն մնաց, կորցնելով Արցախի մեծ մասն ու ստանալով Հայաստանի անվտանգությունը հարվածի տակ դնող նոր սպառնալիքներ։ Եթե բանակցային գործընթացի արդյունքում կլինի կարգավորման մի տարբերակ, որին ես ինքս կհավատամ եւ կհամարեմ, որ դա լավ տարբերակ է, որևէ մեկը չմտածի, թե ես ձեզնից թաքուն, որևէ թուղթ կստորագրեմ կամ որևէ գործողություն կանեմ, երբ որ մի ոպե, երբ որ իմանամ, տեսնեմ, որ կա տարբերակ, որի շուրջ իսկապես կարելի է խոսել, ես կգամ եւ կկանգնեմ այստեղ, բոլոր մանրամասնություններով կներկայացնեմ ձեզ եւ դուք կորոշեք, մենք գնում ենք այդ տարբերակով կարգավորման, թե չեք գնում։ Փաշինյանը, սակայն, ժողովրդին բոլոր մանրամասնություններով, ինչպես խոստացել էր, չներկայացրեց իրավիճակի հանգուցալուծման այդ պահին սեղանին դրված տարբերակը, ոչ էլ ժողովուրդը որոշեց գնալ դրան, թե ոչ։ Նոյեմբերի 9-ին վարչապետը ոչ թե հայտարարեց նման քայլի գնալու մտադրության կամ դրան չգնալու անհնարինության մասին, այլ տեղեկացրեց, որ արդեն իսկ ստորագրել է ծանր զիջումներ նախատեսող փաստաթուղթը։ Հենց այս տրամաբանությամբ էլ հանրության լայն հատված Փաշինյանին մեղադրեց գաղտնի կապիտուլյացիայի գնալու համար։ Ինչու Փաշինյանը միջև ստորագրել է հանրությանը չտեղեկացրեց, թե ինչ է պատրաստվում անել։ Երբ որ հանրությանը ներկայացնում ես այդ բովանդակությունը, պետք է բացատրես նաև, թե ինչու ես այդպիսի բան անում։ Երբ որ դա անում ես մարտական գործողություններին զուգընթաց, դրանով նաև հակառակորդի համար բացահայտում ես որոշակի քո որոշակի թույլ տեղերը։ Եվ եթե հանկարծ չի ստորագրվում կամ հակառակորդը քո տույլ տեղերը իմանալով, ավելի լավ իմանալով, ինքը առավելություն ստանում։ Եվ դա նաև ինչ որ առումով ազդում է
ազդում է հետագա պրոցեսների և ընդհանրապես պաշտպանունակության և մարդունակության վրա։ Հայկ Սահակյան, Երկիրն Այսօր։